Վարչապետը շրջայցելներ, պատասխանատուին կկանչեր, կասեր՝ «Էս դրոշը կտանես, կլվաս, կբերես, կկախես ու դիմում կգրես, կհեռանաս»։ Հիմա եթե ՔՊԱ-ականներն են այս ամեն ինչը անում, իրանց համար դրոշի նկատմամբ սենց վերաբերմունքը ընդունելի է։ Դե լսում եք։ Էս ինչքան պետք է ծառայի։ Այս էս գլխնի տա, որ հասկանաք աշխատելը որն է։ Ոչ կողպեկ կա, ու ասես բաց թողի վիճակ։ Չէ։ Կառուցել։ Հա, տեսնում եք, ոնց ասես խաղում։ Էստեղից է կանալիզացիան դուրս տվել, այլ Այլ էս գալիս։ Չէ, նա կանալիզացիան այնտեղից տրակ է դուրս է գալիս, լցվում ամբողջությամբ։ Տանիքն էլ սենց թքած կպցրած։ Նայ, կանալիզացիայի հետքերը ակնհայտ երևում է, որ հելնում դուրս է թափվում։ Ակնհայտ երևում է։ Ուստե երեխեք պիտի։ Մեր մատաղ սերունդը պիտի դաստիարակություն ստանա։ Տեսեք, նույն այս հատվածը բաց են թողել։ Թքե կպցրել կամ ոչ խփել են, կամ հենց են խփել, քշե տարել է քամի։ Այդ Անորակ նյութեր են օգտագործել, որ հեն ակնհայտ է, Նայ, այստեղ նայեք, բլում է։ Նայ։ Արդեն էս պոպեր։ 300 միլիոն, ժողովուրդ, նորից եմ կրկնում, 300 միլիոն։ Տակը բետոնացում պիտի լիներ, որ Ստեղ չափանն ասում է, որ բետոնացում պիտի լիներ։ Տեսեք, ստեղ արդեն պոպված, թափված, ընկած։ Հետո գիտեք ինչն է կարևոր։ Նաև էս հրաշք այգին կարելի է գաս այն Բեգոյան, քեզ եմ ասում, կուզեմ ուշադրություն դարձնեմ, լվացարանները, որոնք որ տեղադրել են, այդ լվացարաններում սիրելի երևանցիներ, սիրելի համաքաղաքացիներ, մեծ կաստրուլյաներ պիտի լվացնեն երեխաներին, որ ճաշ են պատրաստում։ Հիմա կոնկրետ ձեզ եմ ասում։ Մի հատ եկեք նայեք, էլի, ստեղ հնարավոր է կաստրուլյան տեղավորել։ 50 լիտրանոց կաստրուլյաները ոնց են լվացնելու։ Աշխատանքը պետք է 550 օրում ավարտեն։ Օրացուցային օր 550։ Տեսեք, պայմանագիրը կնքել են 19 ապրիլ 2023 թվականին։ Այսինքն հիմա վաղուց ավարտել են այս մարդիկ։ Կասեն դեռ աշխատանքները չավարտված գնում են, բայց Հեսա, պայմանագիրը չեն հեսա։ կարողանում ավարտին հասցնեն, որ մի հատ էլ չավարտած ենք նկարում։ Հենց հարցը դրանում է կայանում։ Իմ համար խիստ կարևոր է, որպեսզի մանկապարտեզի տարածքները ազատագրվեն։ Ազատագրվեն տարբեր կառույցների կողմից, որոնք որ գրավել են մեր երեխաների մանկապարտեզները։ Դրանք, ասում եմ, դատախազությունն է, որ եկե մտել է շատ-շատ մանկապարտեզի տարածքներ։ Դրանք, օրինակ, երկրապահն է, որ եկե մտել է, այդ ժամանակ ես դեմ եմ եղել, որ լինի, որ խոսում եք, ասեմ, տեղեր կա, որ երկրապահի այդ նույն մանկապարտեզի տարածքը լքված վիճակում է, հետ տվեք մեր երեխաներին օրինակի համար։ Կշարունակեմ, սոցիալ ծառայությունն անտեղ նստած, հարկայինն ա նստած մանկապարտեզներ, հանեք էդրանցը, տեից վռնդեք եւ տվեք մեր երեխաներին։ Դա մեր երեխաների տեղն է։